Բանան բացում եմ, շնորհակալ եմ համաձայնեցի այս զրույցին, տարվա առաջին զրույցն է մեր։ Ինչ է հատկանշական 31-ի գիշերը մի կողմում սկացող մայրեր էին, ծնողներ էին, քույրեր, կանայք, երեխաներ երաբլուրում, մյուս կողմում հրավառություն, քեֆ, ուրախություն, խինդ, ծիծաղ, երաժշտություն։ Շատ էպիկ էր այդ կադրը, երաբլուրից երևացող այդ հրավառության կադրերը։ Խնդրեմ ձեր խոսքը։ Ես հիշում եմ 2020 թվականի գարնանը մեր հաղորդումներից մեկի ժամանակ, դեռ պատերազմի դեռ կար ու կար, ես հիշում եմ, որ մի այսպիսի թեմայի վերաբերյալ էինք խոսում եւ առաջարկ արվեց, որպեսզի ինտերնետաբերտում եւ երաբլուրում բոլոր տեսակի նկարահանումները եւ հետագայում նաեւ նկարահանումների հրապարակները արժել, այսինքն դա մեր ազգային սրբա տեղիներն են եւ ճիշտ կլիներ, որ այնտեղից նկարներ անելը եւ վիդեո դայնագրություններ տեղադրելը համացանցում արժել, ճիշտ կլիներ, որ այդ ավանդույթը դրվել եւ հետագայում այդ ավանդույթը չի տասվեց այնպես, որ մի քանի ամիս հետո այդ ողբերգությունից տեղի ունեցավ այդ խոսակցությունից հետո տեղի ունեցավ անկախ Հայաստանի մեծագույն ողբերգություններից մեկը, մեծագույն ողբերգությունը կարելի ասել, եւ հայոց պատմության մեծագույն, եւ այս 1.5 տարվա ընթացքում մենք տեսնում ենք, որ համացանցը ծփվում է նկարներով, երաբլուրից եւ նաեւ վիդեո ձայնագրություններով։ Այս 1.5 տարվա ընթացքում պատերազմից հետո որևէ վայր մենք այդքան չենք բացել, ինչքան երաբլուրը։ Եվ դա արեցին հայերը, այսինքն հայերը խոսացող թուրքի եւ այլ ազգերի մնացորդները։ Պատերազմից հետո այդ անձնավորությունները երաբլուրներ էին անում, պատերազմից հետո այդ անձնավորությունները երաբլուրում խայուրանքներ էին իրարասում, փոխկրտում էին տղաների շիրիմները, որևէ մեկը բան չէր անում, երբ գնում էր երաբլուր, կեշկուած ծաղիկ էր դնում, չէր վարանում, որ այդ ծաղիկի դնելու նկարի տեղադրի համացանցում լայքեր հավաքի, շատ մարդիկ տեղադրում են հերոսների նկարները իրանց Facebook-յան էջերում որպես ավատարներ, այսինքն որպես գլխավոր նկարներ, եւ նաեւ չեն վարանում, որպեսզի այդ պրոֆիլներից այս կամ այն մարդուն հայուրանքներ կրեն, խիստ քննադատական արտահայտություններ անեն, վիրավորական արտահայտություններ անեն, պոստերի տակը ժպտացող էմոջիներ դնեն եւ այսպես շարունակ։ Եվ ես օգտվելով այս առիթից, շատ կարևոր հարց է ինձ համար, եւ ես օգտվելով առիթից շատ կուզենայի դիմել Հայաստանի հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոս Աստասին, որպեսզի իրենք արգելեն երաբլուրում նկարահանումներ անելը եւ հետագայում այդ նկարահանումները տարածեն։ Ուղղակի արգելեն, ես խնդրում եմ, հորդորում եմ եւ նաեւ որպես հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչ նաեւ պահանջում եմ իմ հոգեոր բարձր դասից, որպեսզի իրենք գնան այդ գործողություններին եւ միգուցե իրենց չլսեն, բայց այնուամենայնիվ իրենք պետք է այս վախխանալիային վերջ տան։ Պետք է արգելվի երաբլուրում նկարահանումներ անելը եւ հետագայում այդ նկարահանումներ անելը հարցը։ Հիմա այստեղ մեկ հարց կա, որի վերաբերյալ ես եւս ուզում եմ խոսել, անդրադարձ կատարել։ Ինչու է Հայաստանի Հանրապետությունում այսքան շատ մարդիկ տարածում այդ նկարները, ինչու չեն թողնում, որպեսզի շիրիմները հանգիստ մնան։ Ուրեմն 44 օրվա ընթացքում մի բան կարող էր անել հայ հանրությունը կամ հայ հանրություն կոչվողը, հայ ազգ կոչվածը մի բան պետք է աներ։ Նա պետք է օր առաջ կանգնեցներ պատերազմը։ Այդ տղաների համար միակ բանը, որ կարող էր անել հայ ազգը, դա օր առաջ կանգնեցնելն էր պատերազմը։ Նիկոլ Փաշինյանի ձեռքից բռնելն էր, որպեսզի ինքը դադարեցներ դերձոր տաներ 18-20 տարեկան երեխաներին։
որպեսի օր առաջ դադարել, իսկ եթե մեկ օր շուտ դադարել, ու սա նշանակում է, որ 200 զո մենք քիչ ենք դնա։ Սակայն հայ հանրություն կոչվածը, այսպես կոչված քաղաքական էլիտաները, կոնտր էլիտաները, ժուրնալիստական համայնքը, տեխնիկական էլիտան, հոգևոր էլիտան զբաղված էին Արցախում Հովանիսյանի նման կենթանիների ստերը տածելով եւ 44 օր թուրքերը ճանում էին, որպեսզի պատերազմը չդադարի, այսինքն երեխաներին բերձով տանելը չդադարի, բրիտանացիները ճանում էին, որպեսզի երեխաներին բերձով տանելը չդադարի, եւ նաեւ բերձով տանելը չդադարելուն էին ուղված Սամադուրի եւ իր շրջապատի բոլոր ջանքերը, եւ մենք պետք է այդ գործողությունը կարողանանք իրականացնել, սակայն չենք իրականացնում։ Եվ հիմա յուրաքանչյուր մարդ երևի, խիղճ ունեցող յուրաքանչյուր մարդ երևի հասկանում է, թե ինքը ինչպիսի անասունություն է իրականացրել կամ ինչպիսի անասունությանն է մասնակից դարձել, եւ փորձում է այդ ներքին էներգիան սուբլիմացնել ինչ որ անհասկանալի եւ կեղծ շոուներ ցուցադրելով։ Կեղծ շոուներ ցուցադրելով ինքը փորձում է սուբլիմացնել իր ներսի կեղտը եւ իրականացնում է այն, ինչ որ իրականացնում է։ Ես խնդրում եմ, որպեսզի դուք հանգիստ թողնեք շիրիմները, գնացեք տղաների, երիտասարդների, հերոսների շիրիմները, գնացեք, խնկարկեք, մոմ վառեք, աղոթեք, բայց պարտադիր չի, որ դա հրապարակվի։ Այսինքն այս ստորությունը, որը իրականացվում է Եռաբլուրում եւ շարունակվում է իրականացվել, եւ այս ստորությունը, որը իրականացվում է Եռաբլուրից դուրս, ես որ ասում եմ Եռաբլուր, ես ուզում եմ ֆիքսեմ, որ ես միայն ի նկատի ունեմ Երևանում, այդ Երևանի գերեզմանը, ես ի նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության տարածքում գործող բոլոր Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող հիմնված բոլոր Եռաբլուրների մասին։ Եվ այն, ինչ որ կատարվում է Եռաբլուրում, այդ ստորությունը, եւ այն, ինչ կատարվում է Եռաբլուրից դուրս, այդ Վաքխանալյան, այդ հրավարությունները, սրանք այս երկուսը համարժեք համադրելու գործողություններ են, որը արվում են այս մարդկանց կողմից։ Այն մարդիկ, ովքեր հրավարություն են անում, դրանից 10 րոպե հետո գալիս են Եռաբլուր, այլ նկարահանումներ են իրականացնում, ըստ երևույթին այն մարդիկ, ես որպես կանոն եմ ասում, ես բոլորին ի նկատի ունեմ, ես ասում եմ որպես կանոն, ես խոսում եմ մեծամասնության մասին, եւ այն մարդիկ, ովքեր իրականացնում են այդ շոուն Եռաբլուրներում, հետագայում գնում են եւ մասնակից են դառնում այդ ամրին, եւ սրա վերջը կարող է տալ միայն հայ առաքելական եկեղեցու բարձր դասը, եթե ինքը արգելի որևէ տեսակի նկարահանումների իրականացումը Եռաբլուրներում, եւ դրանից հետո նաեւ այդ ամ Հանացանցում նաև տեսանյութ տարածված, որտեղ Փաշինյանը պարում է զինվորների հետ, 31-ին ինքը գրացել է, կարծեմ արդեն իսկ զորամասում էր, չէ՞։ Ընտրեմ շատերի կոնդման զինվորները մեղավոր չեն, մեղավորներին ուզենք ուրիշ տեղ, ձեր կարծիքը։ Դե 18 տարեկան զինվորին ինչ հրամանել տաս, ինքը այդ հրամանը կատարելու է։ 18 տարեկան զինվորին եթե հրաման տաս, որպեսզի ինքը զենքը դնի եւ չկրակի ադրբեջանցիների ուղղությամբ, վստահաբար ես կարող եմ ասել, որ հիմնականում այդ հրահանգը հրամանը կատարելու է։ Հիմա 18 տարեկան պատանիների մոտ է գնացել Հայաստանի Հանրապետության փոխավոր Սամադուրը, եւ այդ 18 տարեկաններին իրենց վաշտի եւ դասակների հրամանատարները, 18 տարեկան երեխաներ, ովքեր դեռ չունեն ձևավորված աշխարհայացք, չունեն ձևավորված սկզբունքներ, կարելի ասել, որ Հայաստանի Հանրապետությունում 30-35-40-45 տարեկան ոչխարները ունեն ձևավորված աշխարհայացք, եւ իրենց ինչ որ ասեն, դա էլ իրենք կանեն։ Հիմա մենք 18 տարեկան երեխաներից սպասենք, Մաշտի հրամանատարը, գնդի հրամանատարը, եթե հրամանը տվեց, ասեց ելեք պարեք Նիկոլ Փաշինյանին, Փաշինյան Նիկոլը պարելու է, ներողություն, այդ երեխաները պարեն։ Ես ուզում եմ հիշեցնել 2019 թվականն էր, Փաշինյանը գնացել էր Սյունիքի մարզը, գնացել այնտեղ մի կամուրջ կա, կոչվում է Սատանի կամուրջ,
ինքը իր հերախոսը ձերքին ինչ որ նկարահանումներ էր անում, եւ երբ որ հերախոսը դարձրեց Դավիթ Տոնոյանի եւ Պապիկյան Սուրիկի ուղությամբ, Դավիթ Տոնոյանը եւ Պապիկյան Սուրիկը մեկի ձերքերը բարձրացեցին վերև եւ սկսեցին պարել։ Եվ Դավիթ Տոնոյանը եւ Պապիկյան Սուրիկը չէին էլ կարող չպարել, որովհետեւ նա է ասում՝ պիտի պարես, բայց երեխաներից էլ սպասում պարան։ Գիտեք, մեղք չունեն, վստահաբար կարելի ասել, որ մեղք չունեն։ Իհարկե մեծ հաշվով նաև մեղք ունեն, բայց ես պետք չի մեղադրել, պետք է մեղադրել այն մարդկանց, ովքեր Փաշինյանի հետ այդ պարում էին, պետք է մեղադրել այն սպային, այնտեղ մի հատ սպա կա, ով պարելու ընթացքում նաև այսպես 7 ամսական հղու փորով կա սպա կա, ով պարում էր եւ պարելու ընթացքում ձեռքը գցել էր Փաշինյան Նիկոլի ուսին, այդ մարդկանց պետք է մեղադրել, բայց ասում բարեկան երիտասարդներին, պատանիներին, 22 բարեկան երիտասարդներին ես եւս հակասեմ, որ Ինչպիսի տարի էր, մենք ինչ տարի փակեցինք եւ ինչ տարի ունենք այսօր։ Տեսնում ենք, որ ֆեդերացիան տարին սկսվել է այնպես, ինչպես ավարտվել են, նոր քրեական գործեր են հարուցում, քաղաքական հետապնդումները շարունակվում են, մարդկանց ողոքի ակցիաները շարունակվում են, մի խոսքով այս ամենի հետ կապված։ Մենք հիմա պատմական ժամանակ Ունոր ժամանակ հատվածներ են պատմական, բայց եթե Հայաստանը պատմական ռուսական ժամանակ հատվածներ են, տարի սկսեց նրանով, որ ողջ տարեվա ընթացքում մեզ հետ տեղի ամեն անգամ պարասներ էինք, ամեն անգամ շարունակ այի սասած տասնի աշխատանք կարողացա ոչ միայն մնալ ազդեցության մեջ, այլ նաև Հայաստանի Հանրապետությունում պարադոքսալ բան է տեղի ունեցել, այն անձնավորությունը, ով պարտվել է պատերազմ, պարտվել է, բայց այնուամենայնիվ սա աննախադեպ է։ Ամբողջ 2020-ականի ընթացքում մենք սրընթաց գահավիժում ենք, եւ այդ գահավիժումը շարունակվելու է, եւ այդ գահավիժումը շարունակվելու է այնքան ժամանակ, մինչեւ որ այս սամադուրը Հայաստանի Հանրապետություն պաշտպանվի։ Այդ դահակի այդքան երկար։ Ես չեմ ասում, որ հենց սամադուրը իշխանության մեջ չեղավ, մենք սկսելու ենք լավ ապրել, բայց ես վստահաբար կարող եմ ասել, որ գոնե հույս, գոնե հույս, գոնե հույսը, համար հույս, ինչ որ հեռանկար լինելու համար, ինչ որ բացի դրանից 21 թվականին արդեն միշտ շատ բայց համար քիտակ ունեցող համար ամբողջը պարզ դարձավ, որ Հայաստանի Հանրապետությունում մենք գործ ունենք մի ռեժիմի հետ, որը Հայաստան ածահայտ է իրական ասում է արերը Ձայնը, Արտուր, ձայնը կորավ, վերջին հատվածը խնդրում եմ, հա, եթե հնարավոր է մի փոքր մոտ նստեք էկրանին։ Ես։ Ահա, խնդրեմ։ Լսում եք, ուրեմն 2021 թվականը նաև առանձնացավ նրանով, որ քիչ թե շատ ֆայմ ունեցող մարդիկ, քտիցակ ունեցող մարդիկ արդեն համոզվեցին, որ Հայաստանի Հանրապետությունում գործ ունեն մի իշխանության հետ, ով առերևույթ իրականացում է թուրքական գործակալական գործունեություն, 2021 թվականի փետրվարն էր, երբ որ օնլայն հեղաշրջան արեց
Օնիկ Գասպարյանը անմիջապես դրանից հետո ի աջակցություն Հայաստանի Հանրապետության կառավարության հայտարարությամբ հանդես եկավ թուրքական իշխող էլիտան։ Ես նաև ուզում եմ հիշեցնել, որ ընտրություններից անմիջապես հետո այս իշխանություններին հաջողություն ցանկացած էլի թուրքական իշխանությունները եւ նաեւ ուզում եմ հիշեցնել, որ 2021 թվականի վերջում արդեն, նու այդ ընթացքում Հայաստանի Հանրապետության վարչապետը բազմաթիվ պրո-թուրքական, պրո-ադրբեջանական ահասարսուր արտարոց հայտարարություններով էր հանդես եկել, բայց նաեւ 2021 թվականը աչքի ընկավ նրա դեկտեմբեր ամսին տված վերջին մամուլի ասուլիսով, որտեղ ինքը ըստ էության փաստեց, ասաց, որ Արցախը, Լեռնային Ղարաբաղը երբեք հայկական չի եղել, եւ որտեղ սկզբից մինչեւ վերջ ինքը պաշտպանում էր Լեռնային Ղարաբաղի արցի պրո-ադրբեջանական լուծումը։ Ահա այն ինչ որ տեղի ունեցել 2020 թվականին, եթե փորձենք այսպես մի քանի բառով ասել, առանձին թեմաների վերաբերյալ առանձին մենք բոլորը շատ խոսել ենք, զրուցել ենք, բայց հիմա, երբ որ խոսում ենք 21 թվականի մասին, այս հայտարարակ հակահայկական գործողությունները եւ խոսքը 2022-ից ակնկալիքները։ Դե 2022-ին ես հույս ունեմ, որ հայ ազգը հայ ազգի էլիտաները կհասկանան մի պարզ ճշմարտություն, որ պետք է խոսել ճշմարտության մասին, ինչքան ուզում է այդ ճշմարտությունը ձեզ ի վնաս լինի, որովհետև ճշմարտությունը բարձր է ամեն ինչից, ճշմարտությունը բարձր է նույնիսկ հայրենիքից, եւ եթե որևէ երկրում հայրենիքից ճշմարտությունը բարձր դասով մարդիկ ինչքան շատ են, այդքան հետաքրքիր ձևով ուժեղանում է նաեւ հայրենիքը։ Էլիտաները պետք է խոսեն, այն մարդիկ, ովքեր որոշակի ինֆորմացիաներ ունեն, պետք է արտահայտեն, եւ սա պետք է տեղի ունենա ոչ թե նրա համար, որ դրանից 2 կամ 10 օր հետո Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն պիտի տեղի ունենա կամ չպիտի տեղի ունենա, սա պիտի տեղի ունենա, որովհետեւ յուրաքանչյուր մարդ իրավունք ունի ինֆորմացված լինելու, որովհետեւ յուրաքանչյուր մարդ իրավունք ունի իմանալու, թե ինչ է տեղի ունեցել իր հայրենիքի հետ, յուրաքանչյուր մարդ իրավունք ունի իմանալու, թե իր եղբայրները, իր որդիները, իր հայրերը, իր պապերը ինչպիսի դավադրության զոհ են դարձել 2020 թվականին 44 օրյա պատերազմի ընթացքում։ Եվ այս ամենը ամփոփելու համար, այս ամենը ամփոփելու համար, իմանալու համար, այս ամենից մի քայլ առաջ անցնելու համար, այն մարդիկ, ովքեր որոշակի ինֆորմացիաների են դիապետում, մեզ վերաբերող ինֆորմացիաների են դիտակ։ Ես չեմ ասում այնպիսի ինֆորմացիա, որը մեզ չի վերաբերում, ես ասում եմ մեր հայրենիքին, մեր պետությանը, մեր եղբայրներին վերաբերող ինֆորմացիաները դիտակում, իրենք պետք է այդ ամենը դարձնեն հանրային հանրության, այսպես ասած, սեփականությունը, եւ ես նաեւ շատ հույս ունեմ, որ 2023 թվականը մենք դիմավորենք առանց այս դավաճանական իշխանությունների, առանց սամադուրի, ելի եմ ասում, սամադուրի չլինելը չի խոսում նրա մասին, որ մենք մեկից սկսելու ենք լավ ապրել, բայց նրա Հայաստանի Հանրապետությունում չպաշտոնավարումը, հա, վնասազերծում է որևէ կեր, հույս կարող է արտասնել յուրաքանչյուրիս մոտ, որ հաջորդ օրը, 10 օր հետո կամ 1 տարի հետո ինչ որ բան դեպի լավն է սկսելու գնալ։ Եվ հայտնի է, որ դուք ամեն անգամ կոչ եք արել ԱԱԾ-ի նախկին պետերին ի վերջո խոսել, որովհետև պետք է վաղթը ուշ բացահայտվի, թե ինչ դաղադրություն է եղել եւ ինչու մենք այսօր եկել ենք այն հանգրվանին, որտեղ որ կանք։ Հիշում եք, չէ՞, օրերս նաեւ մահացավ Գրիգորի Հայրապետովը։ Ուրեմն լսում եմ։ Այս թեմայի վերաբերյալ շատ եմ ասել։ Այստեղ կոնցեպտուալ խնդիրներ կա, կան մարդիկ, ովքեր ում թվում է, որ եթե իրենք խոսեն որոշակի թեմաների մասին, ուրեմն իրենք պետությանը դավաճանած կլինեն, իրենք իրենց այսպես ծառայողական կորպորատիվ էթիկետը դավաճանած կլինեն։ Եվ ես ձեզ վստահաբար կարող եմ ասել, որ կան Հայաստանի Հանրապետությունում 100 հազարավոր մարդիկ, ովքեր
հարցում են եւ պնդում են որ ոչ թե իրենց խոսալով իրենք պետությանը դավաճանած կլինեն եւ իրենց ընկերներին այլ իրենց չխոսելով իրենք դավաճանած կլինեն եւ իրենց ընկերներին ես ուզում եմ ասել որ իրենց չխոսելու պատճառով է որ այսօր Հայաստանի Հանրապետությունը միջազգային ասպարեզում ըստ էության դադարել է միջազգային իրավունքի սուբյեկտ Տեղի ունեցել այն պատճառով, որ ազգային անվտանգության ծառայության բարձրաստիճան սպաները, պաշտպանության նախարարության բարձրաստիճան սպաները, ոստիկանության բարձրաստիճան սպաները գերադասել են լռել եւ գերադասել են մեռնել, գերադասել են ինքնասպան լինել, քան թե խոսել, գերադասել են հանկարծամահ լինել, քան թե խոսել, որովհետեւ իրենց թվացել է, որովհետեւ եթե իրենք խոսեն Իրենք դավաճանած կլինեն, իրենք ինչպես պետք է նայեն իրենց ընկերների եւ այլոց բաներին աչքի։ Իսկ դա ցնորդ է։ Իրենք չեն խոսել եւ չխոսելով են դավաճանել եւ զինվորներին եւ ընդհանրապես հայ ազգին։ Եվ այդպես չխոսելով էլ իրենք իրենցից շատերը ցավոք սրտի դերանում են կյանքից։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ եթե ժամանակին Գյորգի Կուկոյանը խոսեր կարողանար անցնել այդ քայլը անել եւ անցնել այդ կապանքի միջով այն ողբերգությունը որը տեղի ունեցավ իր հետ իր ընտանիքի հետ նաեւ տեղի չեր ունենա եւ նաեւ վստահաբար կարող եմ ասել որ այդ ողբերգությունը դրանից հետո տեղի ունեցած 44 օրյա ողբերգությունը Հայաստանի Հանրապետության հետ բայց այս մարտիկ Ես նաև հասկանում եմ, այդ մարդկանց եմ հասկանում, բազմաթիվ ընկերներ ունեմ, ովքեր ծառայում են այդ համակարգում, ծառայում են, եւ երբ որ առանձին զրույցներ է տեղի ունենում, ես իրենց հասկանում եմ, իրենք ասում են, որ այո, կա այդ բանը, շատ հարթ է, բայց այնուամենայնիվ իրենք պետք է կարողանան հաղթահարել այդ պարտությունը. Եւ նաև ես շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ եւ Անժելային, ովքեր այդ մշտապես իրենց հարցազրույցներում նաև անդրադառնում են այս խոսելու անհրաժեշտության մասին եւ ես ուզում եմ անդրադառնալ մեկ շաբաթ առաջ էր մոտավորապես երբ որ Էլի Անժելան պատիվ ունեմ Դաշինքի խմբակցության անդամներից մեկին այսպես ասում էր բայց ինչու չեն խոսում այդ համատեքստում մի այսպիսի հայտարարությամբ հանդիպեցա թե Հայաստանի Հանրապետությունը խոսքեր կնում նրա մասին որ Հայաստանի Հանրապետությունը վխտում է օտարերկրյա գործակալներով ինչպես է եղել որ նրանք դարձրեն պաշտոնյաներ որ նրանց թույլ է տրվել որպեսզի իրենք քաղաքականությամբ զբաղվեն եւ այդ համատեքստում բանախոսներից մեկը ասում էր որ Հայաստանի Հանրապետությունը չէր կարող դառնալ իզգոյ այսինքն Հայաստանի Հանրապետությունում քաղաքականությամբ զբաղվող մարդիկ կան ում թվում է եթե ազգային անվտանգության ծառայությունը իրականացնում է հակահետախուզություն եւ չի թողնում օրինակ որպեսզի Արարած Միրզոյանի նման անասունները դառնան падգամավորներ, ուրեմն իրենք պետք է, այսինքն այդ պետությունները պետք է դառնան իզգոյ պետություն։ Ահա Հայաստանի Հանրապետությունում այս միֆը գոյություն ունի։ Եվ այս միֆով շարժվող մարդիկ այսօր զբաղեցնում են պետական բարձր պաշտոններ, զբաղվում են ընդդիմադիր քաղաքական գործունեություն։ Եվ ես պետք է ասեմ, որ եթե այս միտքն է Հայաստանի Հանրապետությունում դոմինանտը, իսկ Արա այսօր ես կարող եմ ասել, որ վստահաբար կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում դոմինանտը այս միտքն է, որովհետև ճշմարտության մասին չի խոսվում, ուրեմն վայմ ես, Արիամ ջան։ Վայմ ես։ Եթե մեզ թվում է, որ մենք չենք կարող թույլ չտալ, որպեսզի օտարերկրյա գործակալները զբաղվեն նախարարական, դեպուտատական, ընդդիմադիր որևէ գործունեությամբ, որովհետև դրանից հետո կարող է Թուրքիան մեզ սարքի իզգոյ Այստեղ հարց է առաջանում։ Ընդհանրապես ինչի համար է Հայաստանի Հանրապետությունը։ Ինչու պետք է մենք պետություն ունենանք եւ չդառնանք վիլայետ։ Ինչու պետք է դա տեղի ունենա։ Ամենակոնցեպտուալ հարցերից մեկը այսօր այն է, որ մենք յուրաքանչյուրս մեր շրջապատի մարդկանց բարձր պաշտոններ զբաղեցնող մարդկանց պետք է մի պարզ հարց։ Արդյոք պետք է մեզ պետություն դե պետք չի։ Եթե մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք մարդիկ, ովքեր պնդում են, որ պետք է թույլ տալ, որ օտարերկրյա գործակալները Հայաստանում զբաղվեն քաղաքական գործունեությամբ, որովհետև
Անգլիան կարող է զարմանա, Անգլիան կարող է ջղայնանա, որովհետև Թուրքիան կարող է ջղայնանա, որովհետև Ռուսաստանը կարող է ջղայնանա, եւ ուրեմն մեր ինչ էին եղել։ Արեք հանրաքվե, արեք մտնեք ինչ որ եսին Մադագասկարի բազմ։ Մենք արժան չենք։ Եթե մեզ եթե մենք թույլ ենք տալիս, որ Հայաստանի Հանրապետությունը գործեն մարտի ովքեր բացահայտ պրո ադրբեջանական գործունեությամբ են զբաղվում, եւ մենք հարկեր ենք վճարում, որպեսզի այդ մարտի պաշտպանաբարեն, ինչի համար են մեզ, ինչի համար է մեզ այդ պետությունը, ինչի համար է պետք մեզ ազգային անվտանգության ծառայություն, թող այդ մարմինը փակեն, վարեն դեն որսորդների միություն։ Հայաստանի Հանրապետությունում մի խայտառակ դեպ տեղ ունեցավ 2021 թվականին, որի մասին տեսեք խոսում եմ, եւ ես հիշեցի։ Հայաստանի Հանրապետության վարչապետը բացահայտ հարաբերակավ ասաց, որ Գորիս-Կապան ճանապարհատվածի 21 կիլոմետրանոց հատվածը մասը պատկանում է Ադրբեջանի, որովհետեւ այն պատկանել է ադրբեջանական ԽՍՀՄ-ին։ Եվ այստեղ հարց է առաջանում, եթե այդ ճանապարհատվածը ադրբեջանական ԽՍՀՄ-ին է պատկանում, եւ Ադրբեջանը պետք է այդտեղ պոստեր տնի, անցակետեր, միջայլոց այս վերջին 2 ամսվա ընթացքում Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության տարածքում ահա մոտավորապես 3-4 միլիոն դոլարի մաքս է գանձել, այստեղ հարց է առաջանում, ապա այդ դեպքում ինչու էր այդ մարտը 2018 թվականին, 2019 թվականին, 2020 թվականի զորակոչերը ուղարկում փորը ադրբեջանական Ջաբրայիլ շրջանին։ Այսպիսի խայտարակություններ են տեղի ունեցել մեզ հետ, եւ այս խայտարակությունների դեմը պիտի առներ էլիտան, եւ այս խայտարակությունների դեմը պիտի առնեին պատկան մարմինները, բայց այդ պատկան մարմինները այդ խայտարակության դեմ չեն կարել, որովհետեւ այդ էլիտաները զբաղված են եղել եսի մինչով, որովհետեւ այդ էլիտաները մինչև հիմա դավաճան տականքի խոսքը տալիս են, հրապարակավ ցույց են տալիս շնորհավորական, եւ ասում են դա օրենքի պահանջ։ Միչայլոց, ես պետք է ասեմ, որ 44 օր, երբ որ տանում էին երիտասարդներին դերձոր, եւս մեկ անգամ պետք է։ Հենց այդ օրենքի պահանջն էր, որ այդ հերոստալիկները առավոտից երեկո ասում էին հաղթելու են։ Էլի օրենքի պահանջ։ Հիմա այդ դրա նկարներն են ցույց տալիս, դրա վիդեոներն են ցույց տալիս, ասում են օրենքի պահանջն է։ Մենք ինչի՞ պիտի չիրականացնենք օրենքի պահանջը։ Ահա այսպես, եթե այսպեսի խայտարակ, ես ուղղակի բարեր չեմ ասել, հիմար, կեղտոտ, մեղքերի մեջ թաթախված երկրում ենք մենք ապրում, եւ պետական մարմինները չեն կարող դրան հակազդել, հոգևորական դասը չի կարող դրան հակազդել, հարց է առաջանում, արդյոք մենք պետություն ունենալու իրավունք ենք, արդյոք մենք կարող ենք հետագայում գոյատևել որպես ազգ։ Իսկ հայ ազգը, ես բազմաթիվ անգամներ եմ ասել, եւս մեկ անգամ ուզում եմ ասել, հայ ազգը, հայ ազգը հիմնված է երկու կարևորագույն հենասյուների վրա, մեկը դա քրիստոնեական տրադիցիաներն են, որից մենք բավական հետ ենք, բավական հեռու ենք, եւ երկրորդը դա հայկական հարցն է, այսինքն հայ ժողովրդի իրավունքները եւ պահանջները միջազգային քաղաքականության։ Ահա այս երկու հենասյուներին էլ հետևողականորեն խփում են, ավելի ուժեղ թափով են խփում այն իշխող խմբի ներկայացուցիչները, ովքեր այսօր պաշտոնավարում են Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն ես նաև հույս ունեմ, որ 2022 թվականը կլինի ճշմարտության հետ առերեսման տարի։ Ինչքան մենք ճշմարտության հետ շուտ առերեսվենք, այդքան լավ, ավելի լավ մեզ համար։ Ես պետք է ասեմ, որ հայը, մի քանի ցուցանիշներ կա, որով հայը գրավում է ողջ աշխարհում, այսպես ասած, առաջատար իշխեր։ Այդ ցուցանիշներից երեքը ես ուզում եմ ձեզ ասել։ Մեկը դա գազով աշխատող մեքենաների թիվն է, գազով աշխատող մեքենաների թիվով Հայաստանի Հանրապետությունը աշխարհում առաջատար։ Երկրորդը դա գենդերային աբորտներ են, մոտավորապես 7-8000 գենդերային աբորտներ, եւ այդ ցուցանիշով Հայաստանի Հանրապետությունը երրորդ տեղում է գտնվում։
Չինաստան, Հնդկաստանից հետո եւ եւս մեկ ցուցանիշ կա, որի մասին չեմ ասում։ Այսպիսի խայտառակ ցուցանիշներով ենք առաջակայում աշխարհում եւ մեկ սրա հետ պետք է առերեսվում։ Եվ միչեւ մենք այս ամենի առերեսմանը չմասնակցենք, մենք ինքներս մեզ չնայենք, ոչ մի բան ես այդ տեղի չի։ Եվ եւս մեկ ցուցանիշ կա, այդ երրորդը չեմ ասում, չորրորդ ցուցանիշի մասին եմ ուզում խոսել։ Հա, քսենոֆոբիայի մակարդակով Հայաստանի հանրապետությունը առաջացավ։ Եվ երբ որ հիմա նաեւ շատ դեպքերում ասում են, բոլորս ասում ենք, հա 7000 տղայի են, 7000 տուն գլուխ են կերել, եւ հատուցում չկա։ Դա չկա, որովհետեւ մեկ տարեկան 7000 էլ աղջիկը գլուխ է աբորտների պատճառով։ Այսինքն այս ազգը ցույց է տալիս ամբողջ աշխարհին, ոչ իգը ոչ այն տղա եւ նաեւ աղջիկ հարգող ազգ չի։ Սա հիվանդ ազգ է։ Հիվանդ ազգ է եւ այն ինչ որ տեղի է ունենում այս է։ Շնորհակալ եմ։ Այս պատճառը, այս պատճառները հանգեցնում են այսպիսի ծանր հետ։ Օր առաջ մենք պետք է առերեսվենք, օր առաջ մենք պետք է ապրենք կատարսիս, անցնենք կատարսիսի միջով, զտման միջով եւ դրանում անպայման մեզ պետք է օգնի եկեղեցին։ Իսկ եկեղեցին կարծես այսօր դիզին։ Շնորհակալություն, պարոն Համբարձումյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Տեսյուն Մարիամ ջան։